տեսական էֆեկտակների Հայաստանը։ Որը նույնպես շատ կարևոր հարց է։ Հիմա տեսեք, մենք ունենք, ինչպես գիտեք, ունենք Steering Committee, կառավարման խորհուրդ, որի շրջանակներում այս ամբողջ հարցերը քննարկվում են, որովհետև կա տնտեսական էֆեկտ, կա վարկերի հասանելիություն, կա տրանսպորտային հոսքերի զարգացում և կայունություն, կա միջազգային հարաբերություններ մեր երկու հարևանների հետ։ Սա այնքան բազմաբնույթ և մեծ հարց է, որ մեկ նախարարին ուղղելով այդ պատասխանը դժվար է ստանալը, բայց ես ուզում եմ նաև տեղեկացնել, որ այդ քննարկումները հիմա տեղի ունենում և մեծ աշխատանք է տարվում, որպեսզի և հաշվարկվի, թե որքան միջոցներ պետք է ավարտելու համար, ինչ ժամկետներում, և նաև դրա տնտեսական էֆեկտը հաշվարկվի։ Ըստ էության որոշ մակերեսային հաշվարկներ կան, բայց պետք է շատ հստակ գիտակցվի, թե մենք ուր ենք գնում։ Ես նաև մի բան եմ ուզում ասել։ Գնայք միջ ցայսը, որքան վարկային ռեսուրս է Հայաստանի կառավարում։ Մենք կոնկրետ տիպում ենք Հիմա հաշվարկ փաստորեն չկա, երբ ժամկետը երկար կաբարում։ Տեսեք, ըստ տրանշերի կա հաշվարկը։ Օրինակ, Սիսիանք հաջողվում է, եթե մենք այսօր սկսենք, մենք շուրջ 2 տարի հետո կավարտենք։ Դա թունելներով կունենալ կառուցվում։ Այո։ Բայց դա եվրոպական հետ վարկային ծրագիրը նորից լինելու թե գրանտային բանակարան։ Երբ վարկային եւ գրանտային, գրանտային, գիտեք, միայն գրանտային ծրագրերը շատ դժվար է ներգրավել եւ ըստ էության չեն էլ լինում։ Լինում է գրանտային եւ վարկային իրար հետ։ Եվ դրա շուրջ է հիմա գնում բանակը։ Դուք կներեք, որ ընդհատում եմ ձեզ